Բարի երեկո, երկին այսօրի կիրակնորիա հատուկ թողարկումն է։ Ավարտվող շաբաթը լի չեր իրադարձություններով Հայաստանի Արցախի Հանրապետությունների ներսում ուշադրության կենտրոնում հիմնականում դեկտեմբերին կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններից հետո որոշ համայնքներում առկա լարվածության դրսևորումներն էին։ Հիմնականում արդեն ձևավորված ավական ուժերով համայնքապետերի ընտրության հարցերում։ Ուշադրություններ գրավել նաև Ղազախստանում տեղի ունեցող նամանավանդ այն պահից սկսած, երբ այդ երկրի գործող նախագահը որոշել էր գործարկել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության ընթացակարգերը, այն կառույցի, որում այս ժամանակահատվածում նախագահում է Հայաստանը։ Հապկի զինվորական ստորաբաժանումներ են գործուղվել Ղազախստան, այդ թվում Հայաստանից, ինչը լայն քննարկման առիթ է դարձել նաև մեր երկրի ներսում։ Ինչևէ, Ղազախստանի խնդիրը դեռ շատ ջուր է տանելու։ Այդ երկրում տեղի ունեցողին երկին այսօրի թողարկումներում մենք շատ ենք անդրադարձել։ Այժմ կիրակնորիա այս թողարկմանն էլ ուշադրություն դարձնենք այլ թեմաների, այդ թվում իրադարձություններին Վարդենիսում և Փարաքարում։ Իսկ սկսենք այս ժամանակների և մեր բանակին պաշտպանական համակարգին առնչվող աղմկահարուց քրեական գործով մեղադրվող պաշտպանության նախկին նախարարի խոսքին անդրադարձով։ Դավիթ Տոնոյանը կալանավորվելուց հետո առաջին անգամ է խոսել, մինչ այս քրեական գործն ու դրա ընթացքը Տոնոյանի կալանավորումը մեկնաբանում էին պաշտպանները։ Չբացելով փակագծերը, նախկին նախարարը նշել է, որ անակնկալներ կլինեն, եթե իրեն քավության նոխաս սարքեն։ Տոնոյանը պատրաստ է կրել, ինչպես ասում է, իր բաժին պատասխանատվությունը, հետո շարունակում, բայց միայն իր արածի, ոչ թե չարածների համար։ Պաշտպանության նախկին նախարարը հայտարարել է, ցանկացած դեպքում ակնկալում է բաց դատաքննություն։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանը կարծում է, որ իրեն և պաշտպանական համակարգը վարկաբեկելու մոլերան ցանկություն կա։ Այս մասին նա հայտարարել է մի շարք լրատվամիջոցների հարցումներին ի պատասխան հրապարակված առաջին հարցազրույցում։ Կալանավորումից հետո մինչև հիմա լռություն պահպանող պաշտպանության նախկին նախարարը վերջապես խոսել է, սակայն բավարարվել է միայն ակնարկներով ու փակագծեր չի բացել։ Անդրադառնալով բանսարկուների մասին փաստաբանների հայտարարությանը, Տոնոյանը նշել է, որ բանսարկուները նրանք են, ում տրամադրած տեղեկությունների հիմնական վրա հարուցվել է քրեական գործ, առաջադրվել է մեղադրանք և կալանավորվել են նախկին և գործող պաշտոնյաները։ Բանսարկուները նրանք են, ում զեկույցների հիման վրա, ինչպես նշվեց ազգային ժողովի ամբյոնից, քաղաքական կամք է դրսևորվել այդ կարգի գործերի բացահայտման համար։ Ընդ որում, նախաքննության ավարտից հետո չհաստատվեցին նախկին և գործող պաշտոնյաների, ազգային ժողովի նախկին և գործող պատգամավորների փաստարկները, որոնք ուղիղ շահագրգռվածություն են ունեցել անձնապես իմ դեմ վերահիշալ տեղեկությունների տրամադրման և զեկուցման հարցում։ Նրանց անունները արժանի չեն հիշատակման, բացի դրանից հիշյալ անձանց հայտարարությունները եղել են հրապարակային։ Դավիթ Տոնոյանը ցանկացած դեպքում ակնկալում է բաց դատաքննություն։ Այժմ էլ նախաքննության ավարտից հետո, եթե մեղադրական եզրակացություն կկազմվի և այն դատախազության կողմից հաստատվելով գործը կուղարկվի դատարան, պահանջելու եմ դրմբաց հրապարակային դատավարություն, իհարկե հաշվի առնելով պետական ու ռազմական գաղտնիքի հետ կապված սահմանափակումները։ Դավիթ Տոնոյանը խուսափել է ուղիղ պատասխանել այն հարցին, թե նախկինում իր փաստաբանական թիմի կողմից մի քանի անգամ տարածված հայտարարությունների բովանդակությունն ուղերձ էր իշխանություններին և գործարքի առաջարկ։ Մինչ այս պահը ես զսպվածություն եմ պահպանել քաղաքական գործընթացներում ներգրավելու առումով, և դրա մասին է եղել իմ փաստաբանների հայտարարությունը։ Դեռևս առիթներ կլինեն հանրությանը ներկայացնելու իմ պարզաբանումները 44-օրյա պատերազմի վերաբերյալ, ստեղծվելիք քննիչ հանձնաժողովի միջոցով, իհարկե եթե ապահովի վերջինիս աշխատանքի օբյեկտիվությունն ու անկողմնակալությունը։ Ի պատասխան անորակ զենքի հարցում մերժելով բոլոր մեղադրանքները, Դավիթ Տոնոյանը նշել է, որ պաշտպանության նախարարության գնումների ամբողջ գործընթացը եղել է ԱԱԾ-ի դատախազության քնչական կոմիտեի ՊՎՑ-ի ամենօրյա հսկողության տակ։ Բազմիցս եղել է, որ գնման միևնույն դրվագով քննություն են իրականացրել վերնշված մի քանի գերատեսչություններ։ Նա նաև ակնարկել է Նիկոլ Փաշինյանին, ով տեղեկացված է եղել բոլոր գնումների մասին։ Տոնոյանն անդրադարձել է նաև անորակ զենք զինամթերքի հետ կապված խնդիրների վրա Փաշինյանի կողմից մատնացույց անելու հարցին։
Վարչապետի որևէ նման դիտարկում չեմ հիշում։ Կարծում եմ, եթե ունենար, կհայտներ, քանի որ տեղեկատվության պակաս չի ունեցել։ Եվ իմ նշանակումից ի վեր ՊՆ գնումների ողջ գործընթացը եղել է ԱԱԾ-ի դատախազության քնչական կոմիտեի, ՊՎՑ-ի ամենօրյա հսկողության, ստուգման եւ քննման ներքո։ Բազմիցս եղել է, որ գնման միևնույն դրվագով քննություն են իրականացրել վերը նշված մի քանի գերատեսչություններ։ Գնման որոշումը կայացվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կիրառման ապահովման համար եւ խնդրո առարկա զինամթերք կիրառվել է մարտական պատրաստության անգամ ռազմական գործողությունների ընթացքում եւ դա անհերքելի փաստ է։ Դավիթ Տոնոյանը խոստացել է նաեւ անակնկալներ պատասխանելով այն հարցին, որ իրեն ուզում են քաղության նոխաս դարձնել։ Ինչպես ասել եմ դեռևս 2020 թվականի նոյեմբերի 20-ի իմ ուղերձում, պատրաստ եմ կրել իմ բաժին պատասխանատվությունը, բայց միայն իմ արածի եւ ոչ թե չարածի համար, ասել է Դավիթ Տոնոյանը։ Դեկտեմբերի վերջին եւ հունվարի առաջին օրերին ուշադրության կենտրոնում էին Վարդենի Սում տեղի ունեցող իրադարձությունները։ Համայնքի ավական ու Ահարոն Խաչատրյան եւ միասնական Վարդենի խմբակցությունները միասնաբար 14 մանդատով մեծամասնություն կազմելով Անդրանիկ Նիստում համայնքապետի էին ընտրել դեկտեմբերի 30-ին։ Եվ ահա Ահարոն Խաչատրյանի երթման արարողությունն էլ իրականացվել է, սակայն համայնքապետարանի շենքից դուրս Բաքում, քանի որ ոստիկանները թույլ չէին տվել ավական ու այս խմբակցությունների անդամներին մուտք գործել շենք։ Մինչդեռ ավական ու մյուս 13 մանդատ ունեցող քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներն ազատ ելումուտ էին անում շենքում եւ առաջարկում չեղարկել ընտրությունների արդյունքներն ու նոր ընտրություններ անցկացնել։ Սակայն Ահարոն Խաչատրյան եւ միասնական Վարդենի խմբակցությունները պատճառ չեն տեսնում նոր ընտրություն անցկացնելու։ Վարդենիսի ղեկավարի ընտրության եւ երթմնակալության ընթացքում առկա էին մի շարք խոչընդոտներ։ Ոստիկանական ուժերը ավականո անդամներին թույլ չտվեցին ներս մտնել համայնքապետարան, պարզաբանելով, որ վարչական դատարանում առկա է հայցադիմում, որով վիճարկվում են ընտրությունների արդյունքները։ Ճիշտն ասած, նայելով այս իրավիճակին, իմ մոտ տպավորություն է առաջանում, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը քաղաքացիական պատերազմ է սկսել Վարդենիսի բնակիչների հետ, որովհետեւ այն ինչ արվեց դեկտեմբերի 30-ին ավականուն նիստը, ամեն ինչը կայացավ օրենքի սահմաններում, մենք առաջնորդվելով սահմանադրական կանոնների սահմաններում կայացավ նիստը, որը քպեական ավականները փորձում էին խոչընդոտել, նաև միջամտում էր անմիջապես կառավարությունը, մեր ոստիկանական զորքերը, որը որ այդ տեսարանը շատ վատ էր բոլորիս համար նայվում, ինչև է մեզ հաջողվեց օրենքը բացատրել, ցույց տալ, որ օրենքի սահմաններում նիստը պետք է կայանա։ Սակայն փաստաբան Վարազդատ Հարությունյանը լրագրողների հետ զրույցում նշել է, ամեն բան իրականացվել է օրենքի շրջանակներում, որին համապատասխան նշանակվել է երթմնակալության արարողություն։ Անդրանիկ նիստի ժամանակ ընդունվել են թվով 3 որոշումներ, որոնցից մեկը ընտրվել է համայնքապետ ցայների մեծամասն։ Երկրորդը նշանակվել է երթմնակալության արարողություն։ Վարչական դատարանում հայց մուտքագրվել է, ընդունվել է վարույթ, նախ մենք տեղյակ չենք, եւ երկրորդը, եթե այդ հայցը հայցի կապակցությամբ հայցի ապահովման որևէ միջոց չի ընդունել դատարանը, ինչպես նաև չունենք դատարանի օրինական ուժի մեջ մտած վճիռ, որ ավականու իմ կողմից հիշատակված նիստի ընթացքում ընդունված որոշումը անվավեր է, ապա գործում են կանխավարկածը, որ առաջնային մանդատով օժտված ուրեմն իշխանության մարմնի որոշումը իրավազոր է, իրավաչափ է։ Հիմա ավականին պետք է ներս մտնի համայնքապետարան, անցկացնի ուրեմն իր աշխատանքային պարտականություններից բխող գործողությունները։ Ստեղծված իրավիճակում ավականո անդամների ինքնակազմակերպելով ամբիոն են սարքել եւ երթմնակալության արարողությունը կայացել է հենց համայնքապետարանի Բաքում բնակիչների մասնակցությամբ։ Պատվարժան հյուրեր, հարգելի ավականներ, սիրելի Վարդենիսիներ, Վարդենիս համայնքի ղեկավարի ընտրության, ինչպես նաեւ երթմնակալության ընթացքում ստեղծեցին բազմաթիվ արհեստական խոչընդոտներ, բայց ինչպես տեսնում եք, մեր թիմը իր նպատակին հասնելու ընթացքում հաղթարեց այդ խոչընդոտները։ Չընկերկեց ոչ մի դժվարության առաջ։ Վստահեցնում եմ ձեզ, որ ավելի նվիրումով ու ոգերությամբ կյանք են կոչելու մեր բոլոր ծրագրերը, չեն կայնելու ոչ մի դժվարության առաջ, ծառայելու ենք մեր հայրենիքի պաշտպանության և շենացման սուրբ գործին։ Սիրելի ժողովուրդ, այս պահից սկսած ձեր բոլոր հոգսեր ու խնդիրները ես համարում եմ իմը։
İm ողջ ներուժը ներդնելու եմ, որպեսզի ապովեմ Վարդենի Սամայքի բնակավայրերի համաչափ զարգացումը, վերականգնելու եմ հասարակական համերաշխությունը, Վարդենից խոշորացած Սամայքի բնակիչներին չեմ բաժանելու գյուղաբնակների եւ քաղաքաբնակների եւ ամեն ինչ անելու եմ, որպեսզի տիրի համերաշխություն, միասնականություն եւ հասարակական համախմբվածության մթնոլորտ։ Մեր համայքը շնորհելու ենք միասին։ ԿՊԱ-ական Թեկնածու Արամ Մելքոնյանը լրագրողների հետ զրույցում նշել է, հենց նրա հրահանգով ոստիկանական ուժերը թույլ չեն տվել, որպեսզի ավականո անդամները կարողանան համայնքապետ արան մտնել։ Իսկ Թեկնածուն վստահեցնում է, Վարդենիսում հաղթանակ է տարել քաղաքացիական պայմանագիրը։ Այո, ես ինքս այնպես արեցի, որպես ես խեղ կատակությունը տեղի չունենա վարչական շենքում։ Այս ամեն ինչը Ով ասաց որ հա քվորումը ապահովել է հա հիմա դուք համարում եք որ ամսի 35 կայացած նիստը օրենքի ուժ ունի Շատ կարճ երկու բառով ասեմ ամսի 30-ի կատարված խեղ կատակությունը դատարանում ընդունված է որպես վարույթ եւ ամեն ինչը ընթացք է զգործի ընթաց վճիռ չի եղել Արձանագրություն չկա, առաջին նիստ չի կայացել, երբևիցե եւ այս ամեն ինչը խեղ կատակություն էր։ Կտեսնենք գործի ընթացքից։ Իրավիճակը հանգուցալու ուծվեց, երբ Վարդենիսի համայնքապետարանի աշխատակազմի ղեկավարը մակագրեց արձանագրությունը։ Ապրի Զարոյանը։ Այս արձանագրությունը աշխատակազմի կողմից ընդունվեց, մակագրվեց պարոն Զարոյանի կողմից։ Երթմնակալության փաստաթուղթը Սայլ արձանագրության օրինակներ Զարոյանի կողմից Այո Հիշեցնենք, որ Ահարոն Խաչատրյանը Վարդենիսի համայնքապետ է ընտրվել դեռևս դեկտեմբերի 30-ին։ Միասնական Վարդենիս եւ Ահարոն Խաչատրյան Դաշինքների կողմից 14 քվեով։ Իշխող ԿՊԱ-ական ավականո անդամները չեն մասնակցել քվեարկությանը, իսկ ավելի ուշ հանդես են եկել առաջարկով՝ չարգել ընտրությունների արդյունքներն ու նոր ընտրություններ անցկացնել։ Թերեզա Հովանիսյան, Երկիրն այսօր։ Փարաքարում արդեն օրեր շարունակ ավականու անդամները չեն կարողանում ընտրել համայնքապետի, չնայած նրան, որ դեռևս դեկտեմբերի 5-ին կայացած տեղական ինքնակառավարման մարմնի ընտրության արդյունքում ապրելու երկիր կուսակցությունը 21 հոգանոց ավականիում ստացել է 10 մանդատ, այնուհետև 10 ձայնով համայնքի ղեկավարը ընտրել Վոլոդիա Գրիգորյանին։ Դրանից հետո եկել էին ավականում մնացած 11 անդամները եւ 11 ձայնով, այդ թվում քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամները համայնքապետ են ընտրել Դավիթ Մինասյանին, որը Դավիթ Մինասյան Դաշինքի թեկնածուն էր։ Ըստ վերջին հայտարարությունների, համայնքում համատեղ կառավարում կիրականացվի, այս մասին հայտարարել է Դավիթ Մինասյան Դաշինքի ավականու անդամ Գոր Սարիբեկյանը։ Թե ինչպես է իրականացվելու այդ գործընթացը, դեռևս պարզ չէ։ Փարաքյարում իրավիճակը կրկին լարված էր։ Նիստը սկսվել է միջադեպով։ Համայնքապետարանի Բաքում են հավաքվել ապրելու երկիր կուսակցության թեկնածուի աջակիցները եւ փորձել մտնել համայնքապետարանի շենք, սակայն ոստիկանները նրանց թույլ չեն տվել։ Նշենք նաեւ, որ համայնքապետարանը կրկին շրջափակված է եղել մեծ թվով ոստիկաններով, այնտեղ են եղել նաեւ կարմիր բերետավորները։ Համայնքի մշակույթի տանը, որտեղ ընթանում էր ավականու նիստը, ահազանգ է ստացվել, որ այնտեղ տեղադրված է ռումբ։ Ժամանել է արտակարգ իրավիճակների նախարարությունը նաև շուն է բերել իր հետ, որը շրջել էր հոտոտել տարածքը, պարզելու թե որտեղ էր տեղադրված ռումբը։ Կարող եք ասել ինչ ահազանգ եք ստացել բարեզես բարեզես աշխատանքից հետո էլի մտածինք ասեմ գրկակ ես կոմ դուք խանգարում եք մեզ գներեք վերջացնենք բոլոր հարցերին պատասխան գնա զո տանորեն ու գնա զո Արդեն տևական ժամանակ է Փարաքյարում չի հաջողվում ընտրել համայնքի ղեկավար։ Իրավիճակը արդեն օրեր շարունակ մնում է լարված։ Այս մասին փաստում է նաև Հայաստանի համայնքների միության նախագահ Էմին Երիցյանը։
ինքը բազմաբնակավար համայնք է ու կառավարման մոդելում դա որոշակի խնդիրներ առաջացնում։ Ասենք խմբակցությունը ապրելու երկիրը օրինակ ձայներ հավաքելա այլ համայնքներում ու բավականին բարձր, իսկ կոալիցիայի կազմած երկու ուժերը ավելի շատ փարակար համայնքում, հա դրանից միջբնակավարային նաև շահերի բախում առաջացել։ Ասենք մեր այսօրվա համակարգի ընտրական տեղական թերություններից է ու դա բերել է նաև որոշակի այս շահերի բախման, որը պետք է լուծում գտնել էլի։ Համայնքապետարան քաղաքացիների ներխուժման հետևանքով շենքի ներսում բախում է տեղի ունեցել։ Քաղաքացիների եւ ոստիկանների միջև, որի հետևանքով վատարացել է ոստիկանի եւ քաղաքացու ինքնազգացողություն, որից հետո նրանք ուշադրվել են։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 5-ին կայացած թիմ ընտրությունների արդյունքում Փարեքյար համայնքում ապրելու երկիր կուսակցությունը 21 հոգանոց ավականիում ստացել է 10 մանդատ եւ 10 ձայնով համայնքի ղեկավար է ընտրվել Վոլոդիա Գրիգորյանը։ Դրանից հետո եկել էին ավականում մնացած 11 անդամները, 11 ձայնով համայնքապետ են ընտրել Դավիթ Մինասյանին, որը Դավիթ Մինասյան դաշինքի թեկնածուն է, բայց նրան են ընտրել նաեւ ԿՊ-ի անդամները։ Դեկտեմբերի 23-ին ապրելու երկիր կուսակցության աջակիցները հավաքվել էին Փարեքյարի մշակույթի տան բակում, որտեղ պետք է տեղի ունենալ իրենց թեկնածուի երթմնակալությունը, սակայն ոստիկանները նրանց թույլ չէին տվել մտնել շենք եւ երթմնակալությունը տեղի էր ունեցել դրսում։ Նույն օրն էլ Դավիթ Մինասյան դաշինքը դատարան հայցել ներկայացրել ընտրությունների արդյունքները անվավեր ճանաչելու պահանջով։ Վարչական դատարանը որոշում էր կայացրել անվավեր ճանաչել Փարաքար համայնքի ղեկավարի ընտրությունների արդյունքները։ Թերեզա Հովանիսյան, Երկիրն այսօր։ Նշենք նաև, որ ձեռնարկված միջոցառումների շնորհիվ պարզվել է փրկարար ծառայություն զանգահարած եւ իբր տեղադրված ռումբի մասին կեղծ տեղեկություն հաղորդած անձի ինքնությունը։ Ոստիկանությունից հայտնել են, որ նա 41-ամյա կին է, որը հայտնաբերվել է Չմիածին քաղաքի Գրիգոր Լուսավորչի փողոցում եւ բերման ենթարկվել ոստիկանության վաղարշապատի բաժին, որտեղ էլ այդ կինը տվել է խոստովանական բացատրություն։ Անցնենք մեկ այլ թեմայի։ Հունվարի 1-ից արգելվել է ծխախոտային որևէ արտադրատեսակի, ավանդական ծխախոտի, էլեկտրոնային ծխախոտի, վեյպերի եւ այլ տեսակների հրապարակային ցուցադրությունը վաճառքի կետերում եւ հանրային սննդի օբյեկտներում։ Նաեւ արգելված է վերոնշյալ որևէ արտադրանքի վաճառքի համար նախատեսված տարածքներում դրանց ապրանքային նշանների կամ խորհրդանիշների սպառողի համար տեսանելի վայրում տեղադրումը։ Հիշեցնեմ, որ դեռևս 2020 թվականի փետրվարի 13-ին է ընդունվել այս որոշումը, սակայն այն ուժի մեջ է մտել 2022 թվականի հունվարի 1-ից։ Ավելացնեմ, որ այս տարվա մարտի 1-ից էլ ծխելը ընդհանրապես կարգելվի հանրային սննդի բոլոր օբյեկտներում, անկախ նրանից դրանք փակ են թե բաց։ Հունվարի 1-ից արգելվել է նաև պոլիէթիլենային տոպրանքների իրացումը, նպատակը մեր կենցաղում առօրյայում պլաստիկի կիրառության կրճատումն է ու հանրության իրազեկումը պոլիէթիլենի վնասակար հետևանքների մասին։ Вечер, Марья Николаевна. Добрый вечер, Семен Семенович. Куда это вы на ночь глядя? Да вот, рано утром на рыбалку. Хватились, а хлеба нет. Խորթային տարիներին մարդիկ առևտրի գնալիս պարտադիր իրենց հետ վերցնում էին տանը եղած կտորե կամ ցանցատիպ տոպրակներ։ Առանց դրա ոչ մի առևտրի կետում չէին սպասարկում։ Կար նաև թղթե տոպրակներով կամ փաթեթավորումով սպասարկելու տարբերակ։ Այդ ժամանակ ամեն ինչ պետական էր, գովազդին էլ առանձնապես ուշադրություն չէին դարձնում։ Բումագայ վ ստրանե напряжёнка։
Toprak պետք է հարցը վերջերս տրվում էր բոլոր առևտրի կետերում, երբ պոլիեթելենային տոպրակների բնապահպանությանը, վնասակարությանը հիմնավորումով նախկինում անվճար տրվողը սկսեցին փողով վաճառել։ Տրամաբանությունը հետևյալն էր. Մարդիկ ինքնակամ կհրաժարվեն գումար վճարել կամ գիտակցաբար իրենց հետ կունենան էկոպայուսակներ։ Սպասարկողի համար շարունակում էր շահավետ մնալ, ինքն իր գովազդային տոպրակներն արդեն տրամադրում էր ոչ անվճար, շարունակելով ապահովել սպասարկման հարմարավետությունը, թե որքանով նման մոտեցումն օգնեց հաշվարկ չկա։ Իսկ պահին պատրաստում եմ էկոպայուսակ, որը ծառայելու է նորածին երեխաների համար, փաթեթի համար։ Էկոպայուսակ նրա համար, որպեսզի մենք ամբողջ աշխարհ ողողված ցելոֆան տոպրակ կոչվածը, որը աղբին նման որտեղով անցնում է, ինքը տարածված ամբողջ աշխարհում, որպեսզի մենք մի քիչ զերծ մնանք այդ կեղտոտվածությունից, ցանկալի է, որ բոլորը հասկանան ու ձգտեն էկոպայուսակներին։ Դրա համար որոշել ենք կտորից պատրաստել, ինքը լինի գործածական մի քանի անգամ, ոչ թե մի անգամ օգտագործես ու թափես։ Իսկ թվում է օգնած կլինենք աշխարհին, որպեսզի մի քիչ զերծ մնանք այդ աղբից։ Եղան նաև նման առաջարկներ գիտակցաբար հրաժարվողների համար։ Եղան ծրագրեր էկոպայուսակ ունենալու ցանկացողներ նվերի տեսքով նաև նոր արտադրություններ գեղեցիկը գնահատելու ու նոր պահանջարկ առաջացնելու սկզբունքով։ Բայց լիարժեք վերարդարձ խորհրդային ժամանակների գուցե անհարմար, բայց բնապահպան ժամանակների չեղով։ Օրենքի փոփոխության հիմքում դրված էր, որ շրջակա միջավայր արտանետված պոլիեթելենային փաթեթները երկար ժամանակ պահպանվում են և չեն ենթարկվում կենսաբանական քայքայման, որի հետևանքով դրանք առաջացնում են կայուն աղտոտվածություն։ Թե որքան ժամանակ կպահանջվի օրենքի կիրառմանը մարդկանց սովորեցնելու, պարզ չէ, և որքան կպահանջվի արդեն աղտոտվածությունը վերացնելու համար, նույնպես պարզ չէ։ Լիլիթ Մանուկյան, Արթուր Տոնոյան, Պարուր Ներսիսյան, Երկիրն Այսօր։ Շատ մայրեր պատերազմում իրենց որդիների կորստից հետո իրենց մեջ ուժ են գտել կրկին մայրանալու։ Փոքրիկների ծնունդը սփոփանք է ընտանիքների համար ուժի և հույսի խորհրդանիշ։ Սուրբ ծննդյան տոնին Էրեբունի բժշկական կենտրոնի ծննդատանը հերոսացին երկու մայրեր, որդիների կորստից հետո կրկին մայրացել են, օրինակ դառնալով մյուս ծնողների համար։ Մեր նկարանող խումբը այցելել է ծննդատուն և ներկա գտնվել փոքրիկների ծնունդին։ Մեր հերոս տղաների կիսատ փողած կյանքի շարունակությունը նոր ծնվող փոքրիկներն են։ Հունվարի 6-ին Սուրբ Ծննդյան խորհրդով Էրեբունի բժշկական կենտրոնի ծննդատանը երկու հերոսացին մայրեր իրենց մեջ հույս ու ապրելու ուժ գտնելով կրկին հերոսներ լույս աշխարհ բերեցին։ Նորածին Էրիկի ծնունդը պատահական չէր, սակայն մայրը երկար էր տատանվել անունի ընտրության հարցում, իսկ հայրը պնդել էր, որ կրկին Էրիկ կոչեմ, որպեսզի տան մեջ Էրիկի աթոռը երբեք դատարկ չմնա։ Էրիկին կորցնելուց հետո ամեն գնով պետք է իրան հետ բերենք, չենք հաշտվե ոչ մի ռոպե իրա կորստի հետ, ոչ մի ռոպե, ամեն ռոպե ասում ենք, որ ես քեզի նորից կյանք եմ տալու, Էրիկ, ես ամսի 23-ին տուն էր գալու, որ ամսի 23-ին էր իրա ծնվելու օրը տվե բժիշկը, պատահական ասեց, որ ինքը ամսի 23-ին ա ծնվելու, չենք կարում այդ բանի հետ, մի տեսակ ոնց որ նեն զգացողություն էր, որ ինքը նորից հետ ա գալու, նորից տուն ամտնելու, բայց արդեն փոքր, բայց դե մենք մեծ Էրիկին միշտ սպասելու ենք, չգիտեմ, իր զինվորական շորերով, թևերը բացած երկար ուրախ տուն էր մտնելու։ Տիկին Նաերան դժվարացավ խոսել զգացողությունների մասին, բայց վստահ էր, կյանքը կրկին լցվել է։ Իսկ 3.5 կիլոգրամ ծնված հույսը արդեն ներկա է եղբոր փոխարեն։ Իսկ աչքերը այնպիսի գույն ունեն, որի մասին միշտ հերոս Էրիկն էր երազել։ Ավակ Էրիկ Պետրոսյանը զոհվել էր 44-օրյա պատերազմի 5-րդ օրը, տան միակ զավակն էր։ Մայրը երջանիկ, բայց արցունքն աչքերին ասաց, որ հիմա վստահ է, ինչ էլ որ լինի, արդեն եղբայր ունի և տարիներ հետո նրան եռաբլուր այցի կգնա։ Ինք իր աչքերի գույնը չէր հավանում, անթատ նկարների մեջ նայում էր, ասում էր, խիմ աչքերի գույնը քո աչքերի նման չի եղել, այս Էրիկովս, որ հեղացել է, անթատ այդ բառերը իրա հիշում էի, ասում է, եթե պետք է տղա ծնվի, թող գոնե աչքերի գույնը բաց լինի, որ անունը Էրիկ դնեմ,
Երեք աչքերը բացես, տեսանք, որ բացա աչքերի գույնը։ Տիկին Նայրան հերոսածին մայրերից մեկն էր, ում որդին Վարդանը զոհվել էր 2016 թվականի քառորյա պատերազմի ընթացքում, իսկ մյուս որդին Դավիթը 2 տարի անց ավտովթարի զոհ էր դարձել։ Ծնողները առհասարակ սփոփանք չէին գտնում որդիների կորստից հետո, բայց չէին էլ հանձնվում։ Տիկին Նայրան ասաց, որ Վարդանի ու Դավիթի մայրը իրավունք չունի հանձնվելու, որդիները միշտ պահանջել են հզոր լինել։ Որդուն Տիգրան կոչեցին, ով շարունակելու է երկու եղբայրների երազանքներն ու կիսատ թողած կյանքը։ Երկուսի ընտանիքներում էլ երեխաներ չկան, առաջինը տղան զոհվել էր 44-օրյա պատերազմի ժամանակ, իսկ երկրորդ դեպքում քարորյայի։ Այ աշխատելով, ընկալելով, զգալով այս առյուծածին մայրերին, այս հերոսածին մայրերին, ծննդատան փոխտնօրեն Նորայր Ղուկասյանը ոգևորությամբ նշեց, որ ամեն անգամ հպարտությամբ է որդեգորույս մայրերին հայտնում կրկին մայրանալու մասին լուրը։ Սակայն բժշկի համար պատասխանատվությունը եռապատկվում է ծնունդ ընդունելիս, միևնույն ժամանակ տեսնելով մայրերի ուժն ու հավատը իր նկատմամբ ավելի է լցվում ուժով։ Վերջին 44-օրյա պատերազմից հետո մեր մանկավարտության այդ առօրյա աշխատանքային լեքսիկայի մեջ մտավ մեկ արտահայտություն՝ հերոսի մայրը հղի է։ Եվ արդեն մեր կլինիկայում մեկ տասնյակից ավել հերոսի մայրեր նորից մայրացել են։ Մայրերը իրենց օրինակով խորհուրդ են տալիս բոլոր որդեգորույս մայրերին կրկին մայրանալ։ Սա ընտանիքների համար սփոփանք է, պայքարի ու ապագայի խորհրդանիշ, իսկ մեր հերոս տղաները իրենց հավերժ ներկայությամբ սահման պահող զինվոր են միշտ։ Անինա Հապետյան, Հայկ Սուքիասյան, Երկիրն Այսօր։ Այս շաբաթ հայ առաքելական եկեղեցին հավատավոր ժողովուրդը նշել են կարևորագույն տոներից մեկը՝ քրիստոնյայի օրացույցում Սուրբ Ծնունդը։ Հունվարի 5-ի երեկոյան ժամին բոլոր եկեղեցներում մատուցվել է ճրակալույցի պատարակ, իսկ հունվարի 6-ի առավոտն էլ լեցուներ Սուրբ Պատարակի ղողանջներով։ Մեր գործընկերները ներկա են եղել հունվարի 5-ի ճրակալույցի պատարակի Արարատի մարզում։ Արարատի մարզի Այգեզարդ և Շահումյան համայնքներում հունվարի 5-ի երեկոյան Սուրբ Ծննդյան տոնը նշել սկսեցին հին ավանդույթներին վերածնունդ պարգևելով։ Այգեզարդում ընդունված է ավանդական տոները նշել վերջի տարիներին, համբարձման տոնը, տրնդեզը ավանդաբար նշվում է։ Այս անգամ դրսից եկավ գաղափարը, մեր սփյուռքահայ համագյուղացին առաջարկեց որևէ միջոցառում կազմակերպել նոր տարվա կապակցությամբ։ Մտածեցի, որ լավագույնը կլինի ավանդական ձևով նշելը, հա։ Ընտրեցինք հենց Սուրբ Ծննդը, որովհետև տոնը շատ հարուստ է, շատ գեղեցիկ կարգեր կան, որոնք ցավոք սրտի մոռացվել են, եւ նպատակը նաեւ որպեսզի երեխաները հենց իրենք տոնի մասնակիցը լինելով, հաղորդակից լինելով տոնի, նրա բովանդակությանը, այդ ձևով անմիջական մասնակից լինելով ճանաչեն տոնը, ոչ թե կողքից լսելով, պատմածով, այլ հենց տոնի մասնակիցը դառնալով։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ։ Մեզ եւ ձեզ մեծ ավետիս։ Օրհնյալ է հայտնությունը Քրիստոսի։ Այսպես են քրիստոնյաները շնորհավորում միմյանց հունվարի 5-ի երեկոյան և հունվարի 6-ին։ Տարին 2 անգամ է մատուցվում ճրակալույցի Սուրբ Պատարակ, Սուրբ Ծննդյան և Սուրբ Հարության տոներին։ Սուրբ Ծնունդը, մենք նրանով ենք սեր ստանում, նրանով ենք մաքրություն ստանում, Տիրոջ Ծնունդը մեզ համար ամեն ինչ է։ Եկել ենք, ասենք, կինս է, ասենք հավատքով, մենք ասենք հավատալով Սուրբ Ծնունդը Հիսուսի, եւ եկել ենք այսօր մասնակցենք։ Հայ ազգի համար ճրակալույցի պատարակը ամենագեղեցիկ, ամենահրաշափառ տոներից մեկն է։ Հայ ժողովուրդը գալիս է, որպեսզի ճրակները լցնի և դիմավորի Տիրոջը, ինչպես դիմավորել է Աննա Մարգարեյուհին և Սիմեոն Ծերունին։ Շահումյանի Սուրբ Աստվածածին եկեղեցում մատուցված ճրակալույցի պատարակից հետո հավատացյալները խորանի մոմից վառեցին իրենց ճրակներն ու մոմերը և եկեղեցու օրհնությունն ու աստվածային լույսը տարան իրենց տները, որպեսզի ամբողջ տարին անցնի հույսով և հավատով լի։
տանելով ճրակը մեր տները, մենք տանում ենք Հիսուսի աստվածային լույսը մեր տուն, մեր հոգիներ, որպիսի նոր լույսով լցվենք, ոգևորվենք եւ ապրենք ամբողջ տարին Հիսուսի աստվածային լույսով։ Պատարագից հետո Այգեզարդ գյուղի դպրոցի սաները եկեղեցու բակում Էջմիածին պարերքի կատարման բարձր դրամատրություն փոխանցեցին ներկաներին։ Ֆրանսիայում ապրող Այգեզարցի իրենց հայրենակցուհին էր գումար ուղարկել, որպեսզի գյուղի երեխաների համար հետաքրքիր և անմոռանալի տոն կազմակերպվի։ Կազմակերպիչներն էլ իրենց հերթին որոշել էին մնայուն արժեք ստեղծել և ավանդական տոներին վերածնունդ պարգևել։ Հանրությանը ներկայացնենք տոնի իմաստը, սերնդեսերունդ փոխանցենք մեր այս ավանդույթը, որպեսզի բոլորը տեղյակ լինեն եւ պահենք այն արժեքները, որը որ գնալով կորցնում ենք, հա, դա վտանգի մեջ է հիմա։ Առհասարակ առանց լավ ճանաչելու չենք կարող սիրել ինչ-որ բան, եւ մեր ավանդույթները վերականգնելը դա ճանաչելն է հայրենիքը եւ յուրովի սիրելը։ Սա կարեւորում եմ շատ։ Մեր այս ավանդույթը հին ժամանակներից է եկել, ինքը մեծ խորհուրդ ունի ու իմաստը այն է, որ շրջում ենք տնետուն, տան օրհնություն, նոր գաղափարներ, սիրո համերաշխությունն է հիմքում, Հիսուս Քրիստոսի ծնունդը իր հետ նոր գաղափարներ, նոր խորհուրդ վերեց ու այդ խորհուրդը մենք միջոցառման երկրորդ մասում շրջելով տնետուն, այդ խորհուրդը մեր հետ տանելու ենք, ամեն տանը տալու ենք մեր սերը, ջերմությունը ու մեր ավանդական վարքու բարքը, որը ունեցել ենք։ Այնուհետև երեխաները իրականացրին տոնի ավանդական մասը, շրջերթը։ Սպիտակ շապիկներ հագած, կարծես հրեշտակներ, ավետիսներ երգելով շրջեցին տնետուն եւ եկեղեցուց բերված ճրակներն ու առանց մսի հարիսան բաժանեցին տան տերերին, իսկ նրանց կողմից ստացան տան ամենահամեղ բաժինը։ Ասում են, թե կողքի փարախում մի հովիվ է եղել, որը սրտով զգացել է, որ ինչ-որ նշանակալից բան է կատարվում, սա սովորական ծնունդ չէ եւ որոշել է ծննդկանին նվեր անել, եւ ինչ նվեր, մի փոքրիկ կուժ է ունենում, այսպես ու լցնում է հարդով եւ վրան էլ մի կտոր աթար է դնում, որպիսի կարողանան կրակ վառել եւ ջերմություն ունենա ծննդկանը, հա, Մարիամ Աստվածածին, բայց հենց մտնում է ներս, սա վերածվում է կերակրի, հա, Հարիսայի, հորինողներն այսպես են հավատացել, որ Հարիսայի եւ այդ մի կտոր հացի։ Շրջերթն ավարտելուց հետո մասնակիցները վերադարձան Կորիզ երիտասարդական կենտրոն, որպեսզի ավանդական ամանորին հատուկ մի քանի ծես իրականացնեն։ Տան ավակինը, մամիկը, օրնետ շենքը, երեխաներին բարեմաղթանքներ հղելով մեղր հյուրասիրեց, իսկ ամենավերջում կրծեր երեխայի մեջքին կտրեց ծիսական գաթաները, 5 գաթա եւ 1 մետաղադրամ։ Ում բաժին դառնա այդ քաղցր կտորը, ապա նա կլինի այս տարի ամենահաջողակը։ Նրա ընտանիքում կթևածի խաղաղությունն ու համերաշխությունը։ Արևիկ Խաչատրյան, Հենրիկ Սիմոնյան, Երկիրն Այսօր։ Այսքան ենք նախատեսել այս հատուկ թողարկմանը, միասին կշարունակենք հետևել իրադարձություններին։ Առողջ եղեք եւ հաճելի հանգստյան երեկո։